Գյումրիից Երևան քայլարշավը մայրաքաղաքում 14 օրյա պայքարն ու թավշյա հեղափոխության հաղթանակը։ Դեմքերը, դեպքերն ու իրադարձությունները վավերագրական ֆիլմում են։ Պրեմիերան Տորոնտոյի միջազգային հեղինակավոր կինոփառատոնում է։ Այսօր ես անում եմ իմ քայլը։ I am not alone, ես մենակ չեմ, Նիկոլ Փաշինյանի հեղինակած երգի հիշվող տողերն ու հայաստանյան քաղաքական գործընթացի ողջ բովանդակությունը ֆիլմի գլխագիրն է։ Ռեժիսորը Կարին Հովանիսյանն է, պրոդյուսերը System of a Down, Աշխարհ Արչակ ռոք խմբի մենակատար Սերժ Թանկյանը։ Ֆիլմի ռեժիսորը վավերագրել է մարտի 31-ից մայիսի 8-ն ընկած ժամանակահատվածը, այդտեղ տեղ են գտել Հայաստանի վարչապետի, նրա կնոջ ոստիկանապետի, System of a Down խմբի մենակատարի եւ բազմաթիվ այլ քաղաքական հասարակական գործիչների հարցազրույցներ։ Ֆիլմում նաեւ հարցազրույց Ռուսկա նախկին նախագահ եւ վարչապետ Սերժ Սարգսյանի հետ։ Մայիսին անցկացված զրույցը միակ հրապարակային հարթակն է եղել, որտեղ Սարգսյանը խոսել է հեղափոխության մասին։ Եվ մենակ չեմ, մենակ չեմ, մենակ չեմ։ Ֆիլմի առաջին ցուցադրությունը Տորոնտոյի Սքոթի Բենք թատրոնում է, ի տարբերություն այլ կինոփառատոների, Տորոնտոյում չկա պաշտոնական ժյուրի։ Գլխավոր մրցանակը համարվում է հանդիսատեսի համագրանքի մրցանակը, ընտրվում է հանդիսատեսի քվեարկության արդյունքներով։ Ես մենակ չեմ ֆիլմը կինոփառատոնի մեծ էկրաններին կցուցադրվի նաև սեպտեմբերի 8-ին, 9-ին և 12-ին։ Պրեմիերային ներկայ է գտնվելու Իմ քայլը և Ժուպիտերի քաղաք բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Աննա Հակոբյանը։ Հայաստանի Հանրապետությունում սկսել է ժողովրդական թավշյա ոչ բռնի հեղափոխություն։ Եվ մենակ չեմ։ Գրիգոր Հարությունյան, Լուրեր։ Մենակ չեմ։